Ողջույն։ Օրերս հրապարակվեցին ընդունելության քննությունների արդյունքները եւ փաստվեց, որ Հայաստանում բարձագույն կրթություն ստանալ ցանկացողների թիվը այս տարի եւս պակասել է։ Անկումը տարեց տարի է։ Պետպատվերով տեղեր անգամ չեն լրացվում։ Սա մի պարագայում, երբ Հայաստանի իշխանությունը մի քանի տարի շարունակ խոսում է գիտելիքահեն տնտեսությունից։ Սա ռազմավարական խնդիր է։ Թիվ 1 պատճառը ծանր ժողովրդական վիճակն է, կարծում եմ։ Հայաստանի կառավարության ղեկավարը խոստացել է 6 միլիոնանոց բնակչությամբ երկիր, այնինչ այսօր Հայաստանից հայերը փախչում են, մեծ թվով լքում են երկիրը։ Շատերը արտագնա աշխատանքից չեն վերադառնում։ Տարին տասնյակ հազարավոր հայաստանի քաղաքացիներ դառնում են ռուսաստանի քաղաքացի, 100 հազարավորները լրացնում են գրին քարտ, իսկ որը ունի հնարավորություն, տարբեր օրինական ու զարտուղի ճանապարհով արտագաղթում է Միացյալ Նահանգներ, Եվրոպա եւ այլն։ Ամեն տարի մի քանի հազար աշակերտի ծնողը հանում է երկրից արտագաղթում։ Սա անվտանգային լուրջ պրոբլեմ է։ Մյուս պատճառը, կարծում եմ, սոցիալական վիճակն է։ Որքան էլ տնտեսական աճ նկարվի երկնիշ եռանիշ, սոցիալական բևեռացվածությունը, աղքատությունը խորանում է, ու բարձագույն կրթություն ստանալը շատերի համար դառնում է անհնար, երազանք։ Ծնողներից շատերը ոչ թե մտածում են երեխային տալ բու, որ դառնա լավ մասնագետ, ունենա լավ աշխատանք ու իր ապագան դասավորի, դուրս գա աղքատությունից, այլ այս պահին ունենալով ապրելու խնդիր, համալսարանի փոխարեն ուղարկում են աշխատելու։ Բոլորին հասանելի կրթություն է խոստացվել, բայց արդյոք վարձավճարների չափը հասանելի է։ Ուսանողների մի մասը մարզերից են, որոնք պետք է ոչ միայն կրթության, այլև բնակության հարց լուծեն, ահռելի գնաճի, այդ թվում բնակարանի վարձի ահռելի բարձրացման արդյունքում շատերի համար Երևան գալու կրթություն ստանալը դարձել է անհնար։ Քաղաքացին չի կարողանում իրացնել բարձագույն կրթություն ստանալու իր սահմանադրական իրավունքը։ Մեր երկրում հարուստի պաշտոնյայի երեխան կարող է ստանալ լավ կրթություն, գիտելիք, այն վերածել պաշտոնի ու փողի, իսկ աղքատի երեխան շարունակել մնալ աղքատության մեջ։ Ուսանողի ու ապագա ուսանողի համար մեջք կոտրող հանգամանք է իշխանության ներկայացուցիչների անձնական օրինակը, որը անարդարության զգացում է առաջացնում։ Դու կարող ես լավ կրթություն ստանալ, դառնալ փայլուն մասնագետ, բայց տեսնում ես, որ հիմնարկները լցվում են պաշտոնյաների ազգուտակով։ Ուղղակի տրցակներով օրինակներ կան այն մասին, թե ինչպես են պետական հիմնարկները կուսակցականացվում, քպացվում կամ դառնում ազգուտակի աշխատանքի վայր։ Որքան էլ լավ մասնագետ լինես, առավել հնարավորություն են ստանում այն անձինք, որոնք այսինչի բարեկամներն են, ընդ որում ոչ միայն կրթված։ Ազգային ժողովում կան պատգամավորներ, որոնք հասել են այդ պաշտոնին չունենալով բարձրագույն կրթություն, կան թաղապետեր, համայնքապետեր, որոնք չունեն ուղղակի բարձրագույն կրթություն։ Մեր երկրում օրենքներ են հանում, օրենքներ են փոխում, որոնցով տարբեր պաշտոնների նշանակման մեջ բարձրագույն կրթության պարտադիր պահանջը չեղարկվում է։ Սրանով կառավարությունը ինքը անկարևոր է համարում բարձրագույն կրթությունը։ Մասնագիտական արժանիք ու կարողությունները զրոյական դեր ունեն, երբ իշխանությունը որոշում է մարսպետ դարձնել կոկորդիլոսը թռչունից, հեկտարը կիլոմետրից չտարբերողին։ Նա կդառնա մարսպետ, հետո պետգույքի կառավարման կոմիտեի ղեկավար, հետո քաղաքապետ ու այդ սաղ 3 տարում, իսկ քեզ կասեն շինարարության կտրուկ աճ ունենք, գնա ցեղ շաղախի քպականի թազա կառուցվող էլիտար բնակարանի վրա։ Երբ միջազգային հարաբերություն սովորողը տեսնում է, որ դեսպան կարող են նշանակվել մակունցները, որոնք ուղակի անգլերեն գիտեն, իր մոտ արդեն դիսկոմֆորտ է առաջանում։ Գյուղատնտեսությունը սպանել են, գուցե դրա համար էլ ագրարային համալսարան դիմելությունը ընդամենը 7% է։ Պարտադիր չէ գյուղատնտես լինես ջրօգտագործողների ընկերության պետ լինելու համար, անգամ կրթություն պետք չէ, կարևորը Նիկոլի հետ նկար ունենաս, ինչպես այս երիտասարդը, որ աջուձախ բռնություն է գործադրում։ Բժիշկը տեսնում է, որ առողջապահության նախարարը իրավաբան է, իրավաբանը տեսնում է, որ ԲԴԽ նախագահը պատից կախված նկարի թելադրանքով է կողմնորոշվում, ոչ թե օրենքով ու խղճի մտոկ։
Վաստակաշատ իրավաբանը ասում է, ուսանողներ, այսօր կատարվում է այն, ինչ ես ձեզ չեմ սովորեցրել երբեք։ Մանկավարժական դիմելիությունը ցածր է, գուցե նրա համար, որ Նիկոլն ասում է, դասախոս աշխատելու համար պետք չէ դիպլոմ, դասատու աշխատելու համար պետք չէ ստաժ։ Ասում են ուսուցիչը պետք է բարդ թեստավորում անցնի, որ աշխատավարձ բարձրացնենք, բայց կարող է կրթություն չունեցողը դառնալ պարեկ ու ստանալ բարձր աշխատավարձ միանգամից։ Երբ վարչապետը ոգևորված հայտարարում է, որ դպրոցի տնօրենը գործից դուրս է եկել, որ դառնա պարեկ, դա հենց կրթության ողբալի վիճակի մասին է խոսում։ Դպրոցներում պահպանման գումարները պակասեցնում են ոստիկանությանը շատացնում։ Կրթության նկատմամբ ես հետաքրքրության պակասի պատճառ կարող է լինել նաև պետության ապագայի նկատմամբ հավատի բացակայությունը։ Մարդիկ ուղղակի մեր երկրում կրթվելու, մնալ, ապրելու հեռանկարներ չեն տեսնում։ Մեկը բնակարան է գնում, Նիկոլն ասում է, ահա, տեսեք, իշխանությանը վստահում է, թե չէ Հայաստանում չէր գնի։ Ամուսնանում են, ասում է, ուրեմն իշխանությանը վստահում են։ Երեխային ունենում, ասում է, ուրեմն մեր խոստացած ապագային վստահում են։ Այդպես լղոզում է, իսկ որ բուհերը կիսադատարկ են, դա ինչ մասն է խոսում, դրան ինչ կասես։ Իհարկե խնդիրները շատ են, որոնց թվում է կարծում եմ բուհերի ճակատագիրը։ Ուսանողը կարող է ընդունվել օտար լեզուների ինստիտուտ, բայց ավարտել ֆիզիկական կուլտուրայի համալսարանը, որտեղ մեկ որոշում են բուհերը միացնել, մեկ որոշում են տեղափոխել, մեկ որոշում են, որ այդ շենքը ավելի լավ կաշխատի որպես հյուրանոց, քան որպես բու։ Ուսանողների պակասի պատճառներից մեկը կարող է լինել տարկետման բացակայությունը, գնում են բանակ, հետ գալիս ու այլևս չեն սովորում, մանավանդ որ բանակում մոռանում են սովորածը և կորցնում սովորելու ձգտումը։ Նիկոլ Փաշինյանի պարագայում բանակից նաև չեն էլ վերադառնում։ Կան իհարկե այլ պատճառներ ևս, թե ինչու է բուհը ճգնաժամային վիճակում, ու երբ բազային կրթությունը բարձր մակարդակի չէ, բարձրագույն կրթությունը բացակայում է, ինքնակրթության քիչ հնարավորություն կամ ցանկություն կա, ունենում ենք անտարբեր, իրավունքներին չտիրապետող, թույլ ու կառավարելի հասարակություն։ Ժողովուրդ ջան, ես բարձրագույն կրթություն չստացածների դեմ ոչինչ չունեմ։ Խոսքս մեր երկրում գիտելիքի գնահատման մասին է, կլինի դպրոցն ավարտած, տեխնիկում, համալսարան, թե որևէ տեղ կամ ոչ մի տեղ չավարտած, Հայաստանի այսօրվա իշխանությունը չի գնահատում իր քաղաքացուն։ Կարճ ասած, այս բոլոր խնդիրները մեկ պատճառ ունեն՝ կառավարման ճնշում։ Մեր երկրում որոշումները կայացնում է մեկ մարդ, որը չունի բարձրագույն կրթություն, իսկ այն ունեցողները կատարում են նրա որոշումները, անգամ եթե համոզված են դրանց տափակության մեջ։ Հայաստանում միջակից ցածր իշխանություն է, որը ցույց տվեց, որ հիմքում գիտելիքը չէ, կրթությունը չէ, պոպուլիզմն է, խապելն է, ֆռացնելն է։